Փաթեթինի համաձայնություն տալ ազգային ժողովի, ինչպես կգնահատեք։ Ես դա գնահատում եմ Սարյաշյան հակա, այսպես Հայաստանյան քայլ, նո չէ ասի դավաճանություն, բայց քայլը, որը երևի լավ չի հաշվի առնված որոշակի այսպես իշխանություն ունեցող ուժերի կողմից, և կարծում եմ նաև, որ նման ձևի քվեարկություն կարևոր հարցի վերաբերյալ, այսպես ասած ձեռքերով քվեարկություն առանց բաների, գիտեք երևի, որ կասկածի տակադրվում նույնիսկ քվեարկության օրինականությունը, առավել ևս անթույլատրելի, երբ որ իրար հետևից առաջին և երկրորդ ընթերցումներ են անում մի հարց, որը ուղղակի շատ պատգամավորներ համատում է, ներկայացնում է որպես ազգային դավաճանություն։ Ես կարծում եմ, որ նման օրինակ կարևորագույն խնդիրները չի կարելի տվյալ հափշտապ ձևով լուծել, և ընդհանուր առմամբ դատապարտում եմ այն մոտեցումները, որ իրականացվելա ազգային ժողովում, վերջի ես բանահարցը քննել։